Ես արել եմ այս աշխատանքը, չգիտեմ, նկատում եք սիրտն է կիսված Հայաստան եւ Սփյուռք։ Որտեւ չկա Հայաստան առանց Սփյուռքի, չկա Սփյուռք, եթե չկա Հայաստան։ մեծ բարերար է, որը բավականին շատ մարդկանց հասցրել է իրենց երազանքին, Կոմիտասին է լինքն է։ Այս կարմիր գրանիտից ցույց եմ տվել, աշխատել եմ բարդ ճանապարհից և վերջին հաշուված ճանապարհը դարձել է, ինչ որ մի տեղ ասոցիացիա իր ծաղիկ, որտև ինքը այդպիսին էր մոնտաժը, սա մոնտաժը մը։ Մեծ բարերար մոնտաժ։ Ես միշտ հիշում եմ մի հրաշալի մարդու խոսքերը. Ես այնինչ ունեի, տվեցի բոլորին, ես մնացի այսպես։ Դա մեծ մարդու մեծ խոսքը, ես ինչ ունեցի, ունեի, տվեցի բոլորին։